Արդեն ավելի քան 2 տասնամյակ Royal Armenia ընկերությունը սպարողին է ներկայանում սուրճի տարբեր համերի ու բույրերի լայն տեսականիով։ Հատիկավոր սուրճի ընտրանին, արաբիկա և ռոբուստա տեսակի լավագույն հատիկներից ստացված աղացած սուրճը, 100% բնական լուծվող սուբլիմացված Royal Armenia սուրճը կարճ ժամանակում դարձան սուրճի սիրահարների առավոտը լավագույնս դիմավորելու գրավականն ու օրվա էներգիայի չափաբաժինը։ Իսկ 3-1 լուծվող սրճային ըմպելիքների 3 տեսակները, լուծվող տաք շոկոլադե ըմպելիքը, տարբեր համերով թեյերը սիրվեցին մեծ ու փոքր սպառողների կողմից։ Արդեն 22 տարի է, ինչ Royal Armenia ընկերությունը սպառողին է ներկայացնում իր աշխատանքի արդյունքը։ Եվ հենց սպառողն է, որ տալիս է կատարված աշխատանքի որոշիչ և վերջնական գնահատականը, ինչը բնականաբար խթան է հանդիսանում մեր ընկերության զարգացման համար։ Սուրճի հատիկների ընտրությունից մինչև տեսակավորում, բովման և աղացման գործընթացից մինչև յուրատիպ համային փնջերի ստեղծում և փաթեթավորում իրականացվում է առանձնակի հոգատարությամբ ու պատասխանատվությամբ։ Ժամանակակից փաթեթավորումը թույլ է տալիս սուրճի անկրկնելի բույրն ու թարմությունն ապահովել իրացման ողջ ընթացքում։ Հարավային Ամերիկայից, Ասիայից և Եվրոպական երկրներից ներկրվող բարձրորակ հումքի, ժամանակակից տեխնոլոգիաների կիրառման և ընկերության սիրով ու պատրաստական աշխատանքի շնորհիվ, Royal Armenia-ի արտադրանքն արժանացել է սննդի անվտանգության միջազգային, ինչպես նաև տեղական պարգևատրումների։ Royal Armenia-ի տեսականին սիրված ու պահանջված է ինչպես Հայաստանում, այնպես էլ Ռուսաստանում, Ուկրաինայում, Միացյալ Նահանգներում և այլ երկրներում։ Royal Armenia – բարձր տրամադրության և էներգիայի արքայական չափաբաժին։ Royal Armenia բրենդի միջազգայնացում և տնտեսության զարգացման առաջամարտիկ անվանակարգում սպառողի գնահատական մրցանակ է շնորվում Royal Armenia-ին։